Ուշագրավ լուր հատկապես գյուղատնտեսների համար, ապրիլի 8-ի լույսինի գիշերը Տավուշի, Սյունիքի և Արցախի հովտային գոտիներում օդում սպասվում է 2-ից 3 հողի մակերևույթին 4-ից 5 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում և նրա նախալեռնային գոտում օդում հնարավոր է 1-ից 2 հողի մակերևույթին 3-ից 4 աստիճան ցուրտ։ Հանրապետությունում ապրիլի 9-ին և 13-ին կանխատեսվում է առանց տեղումների եղանակ, սակայն ապրիլի 10-ից 12-ը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, իսկ լեռնային գոտիներում, հատկապես Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում ձյուն կտեղա։ Քամին հյուսիսարևելյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, առանձին վայրերում հնարավոր է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն այս գիշեր կնվազի 2-ից 3, ապրիլի 10-ից 11-ը գիշերը կբարձրանա 7-ից 9, ցերեկը 3-ից 4 աստիճանով։ Այժմ ծանոթանանք ապրիլի 9-ին մարզերում սպասվող եղանակին, և այսպես Շիրակում գիշերային ժամերին կդիտվի 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 7 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից պլյուս 7։ Կոտայքի նախալեռներում գիշերը 2-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից պլյուս 10 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 7 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից պլյուս 8 աստիճան։ Տավուշում գիշերային ժամերին սպասվում է 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից պլյուս 7 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն։ Արարատում գիշերային ժամերին սպասվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից պլյուս 13 աստիճան։ Վայոց ձորի լեռներում գիշերը սպասվում է 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից պլյուս 7 աստիճան։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից պլյուս 13 աստիճան։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից մինչև 6 աստիճան տաքություն։ Արցախում վաղը կլինի զով փոփոխական արևային եղանակ, գիշերը սպասվում է 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում ապրիլի 9-ին կդիտվի 6:24, արևամուտը 19:26 րոպեին, ցերեկվա տևողությունը 13:02 րոպե։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է առանց տեղումների արևային եղանակ, գիշերը կդիտվի 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն։ Օդի խոնավությունը միջինը 60%։ Արևածագը Երևանում ապրիլի 9-ին կդիտվի 6:32, արևամուտը 19:35 րոպեին, ցերեկվա տևողությունը 13:03 րոպե։ Վերջին 100 ամյակում ապրիլի 9-ին օդի նվազագույն ջերմաստիճանը մայրաքաղաքում գրանցվել է 1981 թվականին մինչև 0.1 աստիճան, իսկ առավելագույնը 1975-ին մինչև 26.9 աստիճան։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։